Շնորհակալություն արգելի նախագահություն, ես ներողություն եմ խնդրում, ես էլ պետք է թեմայից շեղվեմ։ Իհարկե նախագծի նկատմամբ տրամադրվածությունը դրական է, բայց ես պահին ասելիքս այլ է, մենք հենց նոր, ես անձամբ եւ իմ գործընկեր Տիկին Զորաբյանը Վանաձոր քրեակատարողական հիմնարկից ահազանգ ստացանք այն մասին, որ 18 անձինք, արդեն 20 դիմել են հացադուլի, կապված դատավարական գործընթացների երկարաձգման խնդրի հետ։ Ես որպես իրավաբան հայտարարում եմ, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության համաձայն մարդու կյանքը եւ առողջությունը դրանք բացարձակ իրավունքներ են, ենթակա չեն սահմանափակման որևէ պատճառով, որևէ դեպքում, այդ թվում նաեւ ելնելով նրանից, թե մարդը ազատության մեջ է գտնվում, թե անազատության։ Ցանկացած հայի կյանքը մեզ համար թանկ է, ես խնդրում եմ արագ արձագանք իրավասու մարմինների կողմից, որպեսզի պարզվեն հացադուլի անցկացման պատճառները, հանգամանքները եւ տրվի արագ լուծում։ Առավելևս, երբ խոսքը վերաբերում է այն անձանց, ովքեր ոչ թե դատապարտյալ են, այլ դեռ մեղադրվում են, որոնց ուղեկցել եւ ուղեկցում է անմեղության կանխավարկածը։ Շնորհակալություն։